Կարևորի մասին հաղորդման շրջանակներում այսօր մենք զրուցելու ենք հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանի հետ։ Բարևձեզ, պարոն Զուրաբյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Շատ առանցքային հարցեր են եղել վերջին մի քանի ամիսների ընթացքում, ընդ որում դինամիկ զարգացող պրոցեսների ընթացքում, երբ ես որպես թերագրող եւ վստահ եմ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին մտածել են կամ ակնկալել են կամ սպասել են, թե ինչ կասեր կամ ինչպես կվերլուծեր ստեղծված իրավիճակը առաջին նախագահը։ Շատ դեպքերում ուզացել եմ լսել ու կարդալ նրա վերլուծությունները Արցախի հարցի շուրջ, այն պրոցեսի շուրջ, որը տեղի ունենում Հայաստանում, բայց որպես կանոն Տեր Պետրոսյանը հաճախ այսպես խորհրդավոր լռում է եւ խոսեց օրեր առաջ, երբ տեղ ունեցավ ազգային ժողովի նախագահի հետ կապված այդ տխրահռչակ միջադեպի վերաբերյալ։ Ինչու է այսպես, այսպես սկսեք մեր զրույցը։ Հիմա տեսեք, դուք ձեր մի հարցով ինձ բավականին բարդ դրության մեջ դրեցիք, որովհետեւ այդ հարցին պատասխանելու համար ես պիտի առանձին-առանձին խոսեմ 3 թեմայի շուրջ։ Մի թեման դա անվտանգության խնդիրներն են Հայաստանի, որ շատ տարօրինակ թեմա է։ Երկրորդ հարցը դա Ալեն Սիմոնյանի այդ լպիրշ արարքն է, որի մասին նույնպես պետք է խոսել։ Եվ երրորդ հարցը, թե ինչու Տեր Պետրոսյանը անվտանգության հարցերից չի խոսում, իսկ Ալեն Սիմոնյանի լպիրշությունից խոսում է։ Այնպես որ եկեք առանձին-առանձին այդ հարցերը քննարկենք, որ հարցին կարողանան պատասխանել։ Սկսենք անվտանգության թեմայից։ Գիտեք, Հայաստանի համար մի կարևոր իրողություն կա։ Հայաստանի ղեկավարը իր բոլոր առաջնահանությունները պետք է կառուցի անվտանգության խնդիրների վրա։ Նիկոլ Փաշինյանը ինչ է ասում, ասում է, մենք բոլոր բնագավառներում առաջընթացներ ենք, հաջողություն ունենք բացառությամբ անվտանգության։ Այո, բացառությամբ անվտանգության։ Եվ նա չի հասկանում, որ ինքը այդ մի խոսքով իր ամբողջ քաղաքականությունը, ինչ ասեմ, դատապարտում է։ Զրոյացնում է։ Զրոյացնում է, որովհետև իսկապես եթե անգամ դու ամենալավ քաղաքականությունը տանես հարկային ոլորտում, չգիտեմ, արդյունաբերության զարգացման, IT զարգացման եւ այլն, քո սխալները, աղետալի սխալները անվտանգության հարցում, այդ ամբողջը զրոյացնում է։ Որտեվ երկիր, որը ունի տենց անվտանգության միջավայր, խոցելի անվտանգության միջավայր, այնտեղ այնուամենայնիվ ինվեստիցիաներ չեն գալու, ժողովուրդը ցանկանալու է լքել, եւ ընդհանուր հավատը դեպի զարգացում, դեպի պետական ինստիտուտներ բնականաբար խարխլվելու է, եւ դա ոչ մի լավ տեղ չի տանում։ Դա էր պատճառը, որ օրինակի համար առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը միշտ կենտրոնացած է եղել իր կառավարման տարիներին բացառապես անվտանգության հարցերի վրա։ Նրա գլխավոր խնդիրը եւ զբաղմունքը եղել է աշխարհի մեծերի հետ խոսելը, արտգործ նախարարության ամբողջ բեռը իր վրա վերցնելը, անձամբ կառավարելը, պաշտպանունակության հարցերը լուծելը եւ այլն, այսինքն անվտանգության հարցերը Հայաստանի համար ամենակարևոր բաներ են։ Եթե դու ձախողում ես անվտանգության հարցը, մնացած հարցերը արդեն համարի ձախողված։ Այս հայը, որ Նիկոլ Փաշինյանը չի հասկանում։ Հիմա տեսեք, ինչու Տեր Պետրոսյանը, ասենք, իրեն խորհուրդներ չի տալիս, հա, անվտանգության հարցը, որովհետեւ անվտանգության հարցերով հրապարակային խորհուրդներ հնարավոր չի տալ։ Հնարավոր չի տա, դա շատ նուրբ, շատ խոցելի թեմա, կախվածը շատ գաղտնի նաև տեղեկությունների հետ։ Իսկ ոչ հրապարակային լինում է։ Ոչ հրապարակային, գիտեք, մի դեպք եղավ, երբ որ հեղափոխությունից անմիջապես հետո Տեր Պետրոսյանը իր նախաձեռնությամբ հանդիպեց Նիկոլ Փաշինյանին, տվեց նրան շատ կարևոր խորհուրդներ, եւ դրա մասին մենք խոսել ենք, բայց դրա ելքը եղավ այն, որ նա ելքը եղավ այն, որ նա խախտեց բոլոր պայմանավորվածությունները այդ հանդիպման բովանդակությունը հրապարակայինորեն ներկայացնելու վերաբերյալ։ Երկրորդ, նա ուղղակի ասաց, որ Տեր Պետրոսյանը ինձ որևէ նոր բան չի ասել։ Հետո էլի են եղել տարբեր, մասնավորապես պատերազմից առաջ, պատերազմի ժամանակ եղել են մեր կողմից փորձեր, ինչ-որ մեսիջներ
փոխանակելու կամ ինչ որ մեսիջներ նրանց հասցնելու, բայց դրանք նույնպես զախողվել են, որովհետև Փաշինյանը ուղղակի ոչ հետևել է, այլ դրա ուղիղ հակառակն է արել։ Այսինքն մենք արդեն հասկացել ենք, որ նրանց հետ անվտանգության հարցերով հաղորդակցվելը բացարձակապես անիմաստ, անգամ Հայաստանի համար վնասարար գործ է։ Վերջին փորձը իդեպ էլի Տեր Պետրոսյանի կողմից էր, որ ինքը առաջարկեց, որ բոլոր նախկին նախագահներով եւ Փաշինյանի հետ միասին նրանք քննարկեն այն անվտանգության հարցերը եւ փորձեն ինչ որ մի համերաշխություն կառուցել լավագույն տարբերակի շուրջ այս հարցերի լուծման։ Նույնպես ներժվեց հենց Փաշինյանի կողմից, բայց նաև մյուս նախագահների կողմից, այսինքն այստեղ մենք էլի տեսանք, որ այդ փորձերը չեն ընդունվում դերակատարների, կարևոր դերակատարների կողմից։ Բացի դրանից, գիտեք, սա նաև շատ գաղտնի ոլորտ է, որտեղ կան ինֆորմացիաներ, որոնց տիրապետում է բացառապես միայն իշխանությունը։ Իդեպ Տեր Պետրոսյանը հենց ասաց, որ մենք գանք եւ այդ տեղեկությունները միասին վերլուծենք։ Իսկ այդ նուրբ տեղեկություններին չտիրապետելով ինչ որ խորհուրդներ տալ իշխանությանը, դա նույնպես կարող է վնասակար ազդեցություն ունենալ։ Հետևաբար ես կարծում եմ, որ առաջին նախագահը շատ ճիշտ է վարվում այս խոցելի ծանր վիճակում, չտալով հակառակորդին նաև ինչ որ հնարավորություններ նման խորհուրդներից ինչ որ ինֆորմացիա քաղելու կամ ավելի վճռական քայլերի դիմելու։ Տեր Պետրոսյանը շատ ճիշտ է վարվում այս հարցում։ Տեր Պետրոսյանի քաղաքացիական պայմանագիրը դեռ վարկ ունի, որ չկործնելու համար վերջնականապես պիտի Ալեն Սիմոնյանին ազատեն, այսինքն ինչ որ բան դեռ մնացել է Տեր Պետրոսյանին։ Ավելի ուշադիր խորհուրդ կտայի, ավելի ուշադիր կարդալ Տեր Պետրոսյանի ասածը, ինքը ասում է վարկի մնացել վերջնականապես չկործնելու համար, դա նշանակում է, որ այնտեղ շատ բան չի մնացել։ Հենց իր արտահայտության մեջ արդեն տրված է այսօրվա իրանց վարկի գնահատականը։ Բայց հիմա անցնենք Ալեն Սիմոնյանի հետ բանին, անվտանգության հարցերի մասին հետո կարող ենք խոսել ավելի մանրամասը, որտեվ շատ կարևոր իրադարձություններ են կատարվել։ Անպայման կադրադառնանք, ես կհարցնեմ, այո, այս նոր տեղաշարժերի հետ ադրբեջանական դիրքերի։ Հիմա անդրադառնանք, ինչու այդպիսի զգայուն ռեակցիա տվեց առաջին նախագահը Ալեն Սիմոնյանի ասացների։ Այս մարդիկ ինչ ալիքի վրա են եկել իշխանության։ Ինչն է եղել դրանց գլխավոր մեսիջը, ինչն է ոգևորել ժողովրդին դեպի այդ հեղափոխությունը։ Խոսքը 2018 թվականի այդ ինչ է կոչվում, գնահատականները տարբեր են իհարկե, բայց գլխավորապես որքան հասկացանք, անձին մերժելն էր ըստ էության, ոչ համակարգը կառուցել, ոչ ժողովրդավարության։ Հա, բայց ինչ հիմքի վրա պիտի մերժվեր, այսինքն Թավշյա հեղափոխության գլխավոր գաղափարը ժողովրդավարությունն էր, չէ՞։ Գլխավոր մեսիջն էր, որ այս Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, նրանք զուգարաններում մարդ են սպանում, արժանապատվությունը լրիվ ոտնահարում են քաղաքացիների, քաղաքացիները դա տուգանելու մատերիալ չի, դուքով է պետք խոսել քաղաքացու հետ, ազգային ժողովն ու կառավարությունը ժողովրդին է դարձնելը եւ այլն։ Իսկ ես խոնարհվում եմ, սիրում եմ ձեզ, հպարտանում եմ ձեզանով եւ այլն։ Այս սա է գլխավոր մեսիջը, որ գերել է մեր քաղաքացիներին, որովհետև մարդիկ ունեին դրա կարիքը, 20 տարի այդ իրենց իրավունքները ոտնահարվելու, արժանապատվությունը ոտնահարելու այդ ամբողջ այդ արշավներից հետո նրանք ծարավ էին նման մոտեցմանը։ Եվ ինչտեղ է։ Եվ հիմա այս ժողովրդավարական, այսպես կոչված իշխանությունը անում է նման մի արարք, ասել շատ ավելի փոքր բանը, որևէ լուրջ դեմոկրատական երկրում, ասենք Ֆինլանդիայում կամ չգիտեմ Գերմանիայում կամ անգամ Իտալիայում, եթե նման բան իրեն թույլ տար, ինչ ասեմ,
ազգային ժողովի նախագահել չէ, ասենք նախարար կամ որևէ պաշտոնյա, նա անմիջապես հանրային պարսավանքի այդ ազդեցության տակ եւ սեփական կուսակիցների ճնշման տակ անմիջապես կհեռացվեր իր պաշտոնից։ Պարոն Զուրաբյան, հանրային պարսավանքի մասին խոսեցիք, ես ուզում եմ նշել մի 1-2 հանրային արձագանք, պատահական չխոսեցինք զուգարանում Քոչարյանի թիկնապահների արարքի մասին, երբ որ այս ազգային ժողովի նախագահի թեկելու մասին ինֆորմացիան տարածվեց, ինչ էին ասում հանրության որոշ ներկայացուցիչներ, այո, իսկ Քոչարյանի օրոք զուգարաններում սպանում էին։ Դե հիմա հարցը հենց սա է, այսինքն մենք հիմա պետք է մեծ առաջընթաց ժողովրդավարության հաստատման գործում համարենք այն, որ ազգային ժողովի նախագահ թքում է քաղաքացու վրա։ Ժամանակին սպանում էին, հիմա թքում։ Հիմա ես ասում եմ, եթե ժողովրդավարություն ենք, եթե ժողովրդավարական ստանդարտների մասին ենք, այն որ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի օրոք ժողովրդավարություն չկար, այդ գիտենք։ Հիմա նրանք ասում են, որ հիմա կա, այլևս հարգում ենք քաղաքացիներին։ Այստեղ գիտեք, ինչ որ նաև այդ մարդկանց անձին մասին, նրանց հոգեբանության մասին մեծ բացահայտում է կատարվել։ Այսինքն իրենք պատրաստ են նվաստացնել քաղաքացուն։ Եվ գիտեք, այստեղ մի հարց էլա ծագում, դրա մասին անգամ մի փոքր քննարկում եղավ։ Լավ քեզ ասել են դավաճան։ Սա ի՞նչ է նշանակում։ Այդ բոլորին, Հեկտոր Պետրոսյան դրա մասին խոսում, բոլորին էլ դավաճան ասել են, բոլոր ղեկավարներին էլ, պատմական ղեկավարներին էլ, Տեր Պետրոսյանին էլ են դավաճան ասել։ Այդ Տեր Պետրոսյանի դավաճան, Տեր Պետրոսյանի դավաճան ասելու վերաբերյալ ես գրառումներ հանդիպեցի, որտեղ նշում էին, որ իսկ Տեր Պետրոսյանը իրեն դավաճան անվանող դաշնակցականներին նստեցնում էր, գրասենյակներն էին ճարտում, Պետրոս Ղազարյանի, դա Պետրոս Ղազարյանի, ոչ միայն, բայց էլի հանդիպել եմ նրա գրառումներ։ Ես տեսել եմ այդ բանը, ես արձագանքել եմ անգամ դրան, Պետրոս Ղազարյանը գրել է, որ ես ուսալող եմ եղել, լավ չեմ հիշում, բայց կարծես Տեր Պետրոսյանը իրան դավաճանել ասելու համար մարդկանց դաշնակցականների հանդեպ այլ կերպ էր վերաբերվում։ Հա, բանդ էր նստացնում, փակում էր կուսակցությունը։ Ես դրան պատասխանել եմ իհարկե, որովհետև հենց էտա, որ դավաճան հազար անգամ ասել են, և ոչ միայն դաշնակները, բայց ոչ ոք դրա համար երբեք չի վրդովել կամ իրեն պատ չի տվել։ Դաշնակցությանը բանդ, այսինքն լիդերները գնացին, բանտարկվեցին և քրեական հետապնդման ենթարկվեցին, այո, կուսակցությունն էլ կասեցվեց ժամանակավորապես, լրիվ այլ պատճառներով, որովհետև կուսակցությունը ստեղծել էր գաղտնի, հետախուզական, ուժային ապօրինի մի կառույց, որը զբաղվել էր մարդասպանություններով, զբաղվել էր հերոինի, նարկոտրաֆինգով, բազմաթիվ այլ խախտումներ էր արել, ըստ էության իրեն հրճակելով պետության մեջ։ Եվ դրա համար է այդ ամեն ինչը արվել։ Եվ ի վերջո դաշնակցությունից պահանջվում էր մենակ մի բան ուղղել իրաց կառավարության մեջ, որ իրենք իրավունք չունենան ունենալ իրենց մարմնում, ղեկավար մարմնում օտարերկրյա քաղաքացիների, դա կուսակցությունների մասին օրենքի պահանջն էր։ Ի դեպ, երբ որ նրանք ի վերջո գնացին այդ քայլի, արդեն Տեր Պետրոսյանի իշխանությունն էր պատրաստ էր վերաբացել այդ կուսակցությանը։ Հիմա ինչ են ասում այս իշխանությունները, իրենք շատ ընդգծված վերաբերմունք ունեն, երբ լսում են այդ դավաճան անվանումը, մենք տեսանք հորդանում ինչ տեղի ունեցավ։ Ես այդ էլ եմ ուզում ասել, ու իրենց այսպես են պահում, սա արդեն ես օրինակ անձամբ երբեք չեմ մտածել կամ անգամ չեմ էլ օգտագործել այդ դավաճան գնահատականը Նիկոլ Փաշյանի նկատմամբ, իր շրջապատի նկատմամբ, ես դա չեմ արել։ Եվ մենք երբեք չենք քննադատել նման ձևով։ Բայց երբ որ մենք տեսնում ենք, որ իրենք այսպեսի սուր ռեակցիա են տալիս այդ մեղադրանքներին, և պատրաստ են անգամ իրենց սեփական ինքնավարկաբեկման գնով ինչ որ ձևով խեղդել այդ բոլոր նման արձագանքները, կտրեն բոլորի լեզուները, ես արդեն սկսում եմ մտածել, որ
Սա այսպես իրակցա կարող ատալ միայն այն մարդը, կամ այն մարդիկ, որոնք իրենց դավաճանության մասին ինչ-որ բան գիտեն։ Այսինքն անգամ եթե մենք չունենք այդ ինֆորմացիան, իրենց այս տարօրինակ, այս հոգեբանական տվայտանքները, այդ դավաճան բառի շուրջ, ինչ-որ բան հուշում են, գիտեք, ես չգիտեմ, սա ահավոր բան է, և մենակ սրա մասին չէ, խոսքը, ես վերջես հորդաժողովում ես, հանձնաժողովի նիստը, մարդկանցների պաշտպանին, լպիր գյադայական քուչի տենց բառապաշարով այն ռազմիրատի մտոլորտը, սա ինչ է նշանակում, սա նշանակում, մենք սա պարզ երևումա, որ մենք իսկապես գիտեք են քուչի գյադայի ամենավատ տեսակը կա, այն որ ամենա ճղճղանն է լինում, ամենա իբր թե դուխովը, հետո պարզվում մի երկու հատ քյոթակ ստանում է ու սկսում է մեծարել, այդ նույն պահվածքը Նիկոլ Փաշինյան ունի Ադրբեջանի նկատմամբ, և ընդհանրապես այս գյադայական, լպիրշ, այս լակոտական բնութագիրը ամենա հիմա ադեկվատ բնութագիրն է դառնում այս իշխանության համար, և Տեր-Պետրոսյանը իր պատահաբար չի խոսում նրա մասին, որ սա հարված է նաև մեր միջազգային վարկին, որովհետև երբ որ աշխարհի մեծերը, պետության ղեկավարները տեսնում են ում հետ գործ ունեն, ինչ ցածրորակ մարդկանց հետ գործ ունեն, ստեղծան թերմածքի հետ, այդ մարդիկ ոնց թե վերաբերվեն Հայաստանի, և Հայաստանի այս աղետալի վիճակը նաև պայմանավորված է այս իշխանության այս լակոտական գյադայական բնութագրով։ Եվ ով կմտածեր, որ 2018-ի իրադարձությունների արդյունքում, երբ պիտի հաղթեր այո ժողովրդավարությունը, համակարգային փոփոխությունների ակնկալիքը կար, երբ կար բոլորովին այլ ակնկալիք, ամենևին ոչ անձերին մերժելը և այդ անձին, ասենք, թոխմախի մհերին փոխարինել, չգիտեմ, ում անունը կարել է տալ այնտեղ խորհրդարանում հիմա ովքեր նստած են, սա դժվար էր պատկերացնել 2018-ին։ Եվ գիտեք, պարադոքս է ստացվում, ստացվում է, որ եթե դու ընտրվել ես ժողովրդի կողմից, ուրեմն դու արդեն, քո լկտիությունը արդեն լեգիտիմ է դառնում, և սա շատ դուրս պրոբլեմ է, որովհետև ինչ են իրենք ասում, հենց որ դու խոսում ես իրենց սխալների մասին, իրենց այդ լկտիությունների մասին, լպերշության մասին, նրանք ասում են, մենք ասում են ոնց, մեր ժողովուրդը մանդատ է տվել, ինչ կուզենք կանենք, տենց էլ ասում են, պես բառացիորեն այդպես էլ ասում են, ինչ կուզենք կանենք, սա շատ սխալ են հասկացել ժողովրդի մանդատը ինչ է նշանակում, ժողովրդի մանդատը չի նշանակում մանդատ կամայականությունների, անելու ինչ որ իրենք ցանկանում են, սա ժողովրդավարության հենց հակառակն է։ Այդ մանդատը վերցնել ժողովուրդը կարծես չի ուզում։ Դե ես էլ արդեն հա, եկանք շատ ցավոտ տեղի, որովհետև այսինքն իհարկե մենք հիմա չենք կարող, ես վստահ եմ, որ իշխանության վարկը շատ ընկած է, և հայտնի չի, եթե ասենք Նիկոլ Փաշինյանը, ասենք վերջի այս ընտրությունների տեղական արդյունքները իրական ոչ բան չեն նշանակում, որովհետև տեղական ընտրությունները ավելի շատ պայմանավորված են կոնկրետ թեկնածուների վարկանիշով և հնարավորություններով, եթե Նիկոլ Փաշինյանը իր թիմի հետ նորից գնա ընտրությունների, նա ինչքան ձայն կավակի, ես վստահ եմ, որ նրանք, եթե հիմա կային այն ընտրությունները, արդեն շատ ավելի վատ վիճակում կլինեն, շատ ավելի վատ, որովհետև ժողովուրդը գնալով տեսնում է ինչ է կատարվում, իր կյանքը չի լավանում։ Շարունակ են խոսել Քոչարյանի մասին, նախկին օլիգարխների մասին, Սերժ Սարգսյանի, իրենք շարունակ են խոսել, սա ամենա արժեքավոր խոսույթն է իրենց համար։ Երկու անգամ նույն սուտը չի կարող անցնի, հասկանում եք, երբ որ օքեյ, մի անգամ կարող են հավատալ, որ պրոբլեմը սա է, որ պետք է Նիկոլին ընտրել, որ Քոչարյանը հանգարցակի իշխանության չգա, բայց երկրորդ անգամ դա չի գործի։ Հիմա նկատելի է մեկ այլ ձեռագիր, ասեմ Փաշինյանի ընտանիքի կամ Փաշինյանի թիմակիցների կամ իր գաղափարակրողների շրջանում մեղադրել,
տարբեր ինֆորմացիաներ, ինֆորմացիաների արտահոսք թույլ տալ, խաղալ հայրենասիրական նուրբ լարերի վրա, համեմատել 11,000 դասալիքը եւ ոչ միայն հատուկ մարտավարությունը, հատուկ ծերագիրը, թե պատահական այսպես ինչ որ մտքեր են ծնվում, կքննադատեի Փաշյանին նրա համար, որ ինքը սեփական ընտանիքին լծել է քարոզչական գործին, սա մեկ, սա անընդունելի բան է, սա ոչ միտեղ, սա չի կիրառվում նորմալ որևէ երկրում, այսպես կոչված առաջին լեդին, հա, առաջին տիկինը հնարավորինս մնում է քաղաքականությունից դուրս։ Պարզվում է, մեր երկրում էլ այդպես եղել, այսինքն ինչ-ինչ, բայց մենք երեք նախագահների շրջանում չենք տեսել։ Բայց Նիկոլ Փաշինյանը այդ սահմանել է անցել, ինքը լծել է իր ընտանիքը քարոզչությանը, սա մեկ, սա անընդունելի բան է, ինչպիսին էլ որ այդ քարոզչությունը լիներ։ Բայց երկրորդը, սա ինչ քարոզչություն է։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը անում է ուղիղ այն, ինչ որ արեց Հիտլերը 45 թվին, երբ որ տեսնելով իր պարտությունը, Գերմանիայի պարտությունը, նա ասեց, լավ, ուրեմն այս ժողովուրդը արժանի չէ հաղթանակի։ Հիմա, այսինքն, սեփական սխալների պատճառով ներքաշելով Հայաստանը այս պարտությունների հորձանուտը, ինքը հիմա փորձում է մեղքը բարդել ժողովրդի վրա։ Ինչ է ենթատեքստը, այդ 11,000 դասալիքի ենթատեքստը, որ ախպեր, այս ինչ ժողովուրդ եք դուք, եթե դուք սենց այսքան շատ դա փախնում եք, բան, մենք ոնց կարող ենք այս պատերազմում հաղթել, մենք չենք մեղավոր, դուք եք մեղավոր, դուք պիտի պահեիք ձեր տները, պիտի չայրեիք, ամբողջ ենթատեքստը սա է, ես մի քանի անգամ ասել եմ, Նիկոլ Փաշինյանը այլևս քաղաքականությամբ չի զբաղվում, նա զբաղվում է իր կատարած ճակատագրական սխալների մեղքը բարդելով բոլորի վրա, որում սկզբից նախկինների վրա էր բարդում, հետո անցավ բանակին, հիմա էլ արդեն անցել է ժողովրդին, ընդվորում ստեղ մի արձել կա, ինչքան ես հասկանում է, 11,000 թիվը համենայնպես մամուլում նման բաներ կարդացի, որ առաջինը հնչեցրել էր Իլհամ Ալիևը, եւ արդեն հասկանալի չի դառնում, այսինքն երբ որ 11,000 թիվ է տրվում դասալիքների, դա ի՞նչ թիվ է, դա մեր զին կոմիսարիատի թվերն են, մեր վիճակագրությունն է, որը սկզբից հասել է Ալիևին, հետո նոր Փաշինյանին, նոր Աննա Հակոբյանին, այս հարցը է պետք վերլուծել, ինչու է ընտանիքը, այսպես ասած, կամ Փաշինյանի թիմը, Աննա Հակոբյանը իր թիմի անդամ է ըստ էության, ինչու է Փաշինյանի թիմը հնչեցնում Իլհամ Ալիևի դրույթները, մենք Մյունխենում էլ դա տեսանք, Փաշինյանը իրան պահում էր մեղավորի պես, Ալիևը մեղադրեց Հայաստանի օկուպացնելու համար, ՄԱԿ-ի ամենատարածված խորհրդի բանաձևները չկատարելու համար, եւ Նիկոլ Փաշինյանը դրան չարձագանքեց, արձագանքեց հետեւալ, լավ, հիմա ինչա, վրեժեք մեզնից առնում, այսինքն ինքը ըստ էության էլի ենթատեքստով ընդունեց, որ Հայաստանը մեղավոր է եղել էլի այս ամեն ինչի համար, ներեք մեզ, ինչ եք շարունակում ես բան, այսինքն ինքը լրիվ եւ իր պրոպագանդան լրիվ ընդունել է Ադրբեջանի եւ Ադրբեջանի նախագահի քարոզչական դիրքորոշումները։ Թե ինչու ասաց Փաշինյանը կառավարության նիստում, հետևյալը, որ համաշխարհային այս անկայուն եւ անորոշ միջավայրում մեզ անհրաժեշտ են ամուրնի աշթեր եւ զսպվածություն տարածաշրջանային իրավիճակը պայթեցնելու հարցում շահագրգիռ ուժերին տուրք չտալու համար, պարզ ասած, չենք էսկալացիայի, չենք իրավիճակը չենք էսկալացնում, սա ասաց, երբ խոսեց տեղ ունեցած միջադեպից, ըստ էության մենք ականատես ենք լինում դեմարկացիայի կամ դելիմիտացիայի պրոցեսի, նա ասաց 12 կիլոմետրից 7 կիլոմետրում տեղակայման կետերը հստակեցված են, 5 կիլոմետրի վերաբերյալ աշխատանքները շարունակվում են, ըստ էության պարզ չդարձավ հիմա ինչքան տարածք են հերթական անգամ զավթել ադրբեջանցիները, փլուզվող աշխարհում ենք մենք գտնվում, կրկնում ես չէ անընդհատ, հետևաբար
չդառնալ այդ ականը, որը պիտի պայթի ու տարածաշրջանում պայթյուն լինի։ Տեղի ունեցավ հերթական տարածքային ներխուզումը Ադրբեջանի կողմից։ Եվ դրան ի արձագանք ստանում ենք Նիկոլ Փաշինյանի մեսիջը, որ մենք չենք ուզում գնալ էսկալացիայի։ Դա ըստ էության նշանակում է, դե լավ, արել են, հիմա ինչ արած։ Ստիպված պետք է ընդունենք, որ մի քիչ շատ հակառակվենք դրան, դա կտանի էսկալացիայի։ Սա է նշանակում։ Ինքը ասում է, դե ինչ արել են։ Եվ ստեղ հարց է ծագում։ Լավ, դուք ո՞նց եք կառավարում երկիրը։ Հերթական անգամ մենք տեսնում ենք, որ տարրական կանխատեսման շնորք այս մարդիկ չունեն։ Իսկ կառավարում առաջին հերթին կանխատեսումն է։ Ասենք, երբ որ որևէ քաղաքապետարան ասում է, «Վայ, ես անսպասելի եմ, ձում եկավ», առանց հասկանալու, որ ձմեռը ընդհանրապես ձում գալիս է, եւ դու պիտի պատրաստված լինեիք դրան, մենք ունենք նույն ոճը հիմա բանում, այդ անվտանգության բնագավառում։ Այդ ձումը, որ գալիս է քաղաքական, այդ անվտանգության առումով, այդ ձումը, այդ նոր չի գալիս, չէ՞, այսինքն մենք ամեն վարկյան ստանում ենք ադրբեջանական ագրեսիայի օրինակներ։ Հիմա երբ որ Ադրբեջանը ի խախտումն իդեպ 20 թվի այդ նոյեմբերին հայտարարության մեջ նշված ժամկետների Լաչինի ալտերնատիվ ուղու կառուցման վերաբերյալ ինքը սկսեց պնդել, հանել Աղավնոյից, չգիտեմ որտեղից, եւ այլն, եւ գրավել այդ դիրքերը, եւ կառուցել նոր ճանապարհներ, եւ այլն, արդեն հասկանալի է, չէ՞, որ Ադրբեջանը դա խախտում է եւ ինքը գնալու է շատ լուրջ, այսպես ասեմ, ուժային ճնշումների։ Լավ, դուք երևում է, որ Ադրբեջանը չի սпасելու արդեն, ինքը արդեն չի սпасում, ինքը ասում է, գնացեք շուտ ալտերնատիվ ձեր ճանապարհը կառուցեք, նախ ուշացումով կառուցումը։ Երկրորդը, լավ, ուշացումով էս կառուցել, հիմա արդեն բուն նպատակները Ադրբեջանի պարզեն, դու չես կանխատեսում, որ իրանք մի օր կարող են գալ ու այդ դիրքերը վերցնել։ Չես կանխատեսում, դա։ Ինչի դու այնտեղ արդեն գոնե այդ GPS-ով որոշված դիրքերում, որտեղ եղել է Ադրբեջանի ու Հայաստանի միջև այդ սահմանը, միջազգային ճանաչված այդ սահմանը, դու ես ինքդ ասում, որ մենք լավ գիտենք, չէ՞, այդ սահմանը։ Եվ մեղադրում ես, որ ՀԱՊԿ-ն այդ սահմանը չի գիտի։ Այսինքն դու գիտես այդ սահմանը։ Բայց ինչի՞ այդ սահմանի վրա դու այդ քո դիրքերը չես կառուցում։ Նախապես, որ ադրբեջանցի քեզ սուրպրիզի առաջ չդնեն, կոչվում է ֆետ ակոմպլի, ֆրանսական արտահայտությունը, որ նշանակում է կատարված փաստի առաջ ընդնում։ Լավ, ինչի՞ այդ կանխատեսումները դու չես կարողանում անել։ Սա բան է, աղետ է, սա չոր է, որ կպել է հայ ժողովրդի մարմնին։ Եվ ցավոք սրտի, քանի որ այս անվտանգության հարցերը այսօր եւ ընդհանրապես աշխարհակաղակական հարցերը բավականին բարդ հարցեր են եւ հասարակ մարդու համար ոչ հեշտ ըմբռնելի, մարդիկ այս բաները ուղղակի ներում են կամ ընդհանրապես տրվում են նիկոլական այս պրոպագանդայի բանին, որ դե մենք էսկալացիայի չենք գնում, մենք էսկալացիա չենք գնում, ռուսները մեր կողմից չեն, եվրոպացիները մեր կողմից չեն, որ մենք մենակ ենք մնացել հրուզվող այս աշխարհում։ Այնինչ եւ ռուսները, եւ եվրոպացիները, եւ բոլորը տեսնում են, որ մի հատ ապաշնոր իշխանություն է, որի հետ ընդհանրապես շատ դժվար է գործ բռնել։ Եվ այո, քուչի են, ասում եմ, այն ամենավատ տեսակի գյադայի հետ գործ բռնելը դժվար է, ոչ թե դժվար է, այլ անիմաստ է։ Իդեպ ասեմ ես, հենց այդ բանը, որ Նիկոլ Փաշինյանը չի հասկանում միջազգային քաղաքականությունը, աշխարհակաղակականությունը, բերել է բոլորին այն համոզման, որ Նիկոլ Փաշինյանը հնարավոր չի ինչ-որ բան բացատրել։ Նիկոլ Փաշինյան դեպքում ուղղակի պետք է իր գլխին տալ։ Այդ ուղիղ այն քաղաքականությունն է, որ բոլորը կիրառում են Փաշինյանի նկատմամբ, եւ Ադրբեջանը կիրառում, եւ Ռուսաստանը կիրառում, եւ Միացյալ Նահանգներն են կիրառում։ Բոլորը զբաղված են իր գլխին տալով։
Եթե ասեք, իսկ Միացյալ Նահանգները ոնց են իրենք գլխին տալ, դա էլ պարզ ասել։ Այդ 907-ի նկատի ունեմ Freedom Support Act-ը, այսինքն ազատության աջակցության այդ օրենքը, որ Ամերիկան գործում է, 907 բանակետը։ Հիմա այնտեղ շատ հստակ գրված է, 92 թվին է ընդունվել դա, շատ հստակ գրված է, որ ամերիկյան օգնություն չի կարող լինել Ադրբեջանին, ու հենց այդ պատճառով, որ Ադրբեջանը կիրառում է շրջափակում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Այդ արգելքը հնարավոր է բարձրացնել միայն մի դեպքում, եթե ամերիկացիք ներկայացնում են կոնգրեսին, որ պրեզիդենտը ներկայացնում է կոնգրեսին, որ այդ բլոկադան կամ չկա, կամ ջանքեր են գործադրվում այդ բլոկադան հանելու համար։ Հիմա բռնում է Նիկոլ Փաշինյանը, հայտարարություն է անում, որ Ադրբեջանի հետ մենք հեսա շուտով կստորագրենք ամենաբարձրագույն մակարդակով բան, այդ խաղաղություն, և դրանով խնդրում է միջազգային հանրությանը աջակցություն ցույց տալ այդ նարատիվին։ Այսինքն ինքը ստեղծան ինչ ասում, ինքը օգնում է, որ ամերիկացիք կարողանան զինել Ադրբեջանին, շրջանցելով այդ հասարակական ճնշումը ամերիկայի ներսում։ Դա նորից նշանակում է, որ ամերիկացիք իրա գլխին տալիս են, իրանց ուզածը վերցնում են, իրանց ուզածը բոլորը բանից, Նիկոլից վերցնում են, և ամերիկացի, և ռուսները, և Ադրբեջանը։ 88-ի կրկնություն հնարավոր է արդյոք, ինչը չկա 88-ը վերստին կրկնելու համար, այդ ժողովուրդը չկա, այդ էլիտան չկա, քաղաքական մտավորական սերուցքը չկա, այդ միջավայրը չկա, ինչը չկա։ 88-ին Սովետական Միությունը բացառել էր որևէ ազդեցություն, որևէ երկրի կողմից մեր ժողովրդի վրա։ Իսկ սեփական ազդեցությունը արդեն կորցել էր, և դրա համար ստեղծված էին շատ նպաստավոր պայմանները, որ հայ ազգը ինքնա դրսևորվի, այսինքն այն ինչ որ հայ ազգը, հանրությունը մտածում է, ինքը դարձնի իր օրակարգը, և դա երջանիկ պահերից մեկն էր հայոց պատմության, որովհետև հայ ազգը ինքը իր օրակարգը ստեղծեց, գնաց դրա հետևից, ու դրա համար էլ մենք հաղթական դուրս եկանք։ Այսօր ցավոք սրտի և Քոչարյանի և Սերժի և հիմա էլ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության պատճառով Հայաստանը բսկտված է։ Տեսեք, պարոն Զուրաբյան, լինել չլինելու հարց է, կամ կունենանք պետակը, առանց չափազանցնելու թերևս, ես չգիտեմ, ես այդպես եմ պատկերացնում, որ պետականություն, պետություն կորցնելու վտանգի առաջ եք կանգնած, լինելու ու չլինելու ընտրության մեջ ինչու ենք ընտրում չլինելը, վերջանալը, պետություն չունենալը, Արցախ չունենալը։ Դե այդ հարցին էլ եմ ես փորձել պատասխանել, գիտեք ինչը, դա արդեն Քոչարյանի և Սերժ Սարգսյանի 20 տարվա իշխանության հետևանքն է, երբ որ հայրենասիրության, Արցախի պաշտպանության, չգիտեմ, ազգային ամբիցիաների դրոշի տակ ըստեղության սկսեցին թալանել, ընդ որում համակարգային թալանով կեղեքել հայ ժողովրդին, մեր ժողովրդի մեջ տարածվել է ինչ որ մի, անգամ կարող է ենթագիտակցական մի հատ ընկալում, որ այդ ազգայնական, այդ ինչ ասեմ, հայրենասիրական, այդ պետական մտածելակերպի հետ կապված հարցերը, այդքան կարևոր չէ, անգամ վնասակար է։ Սա ինձ է օգտվել Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը ըստ էության այդ ինչ որ իմաստով այդ հակապետական ըմբոստության ղեկավարն է, և նա օգտվում է դրանից, օգտվում է նրանից, որ հրաշալի գիտի ինչի վրա խաղում, հա, ինքը ոչնչացրել է այդ իմունիտետը, ժողովրդի իմունիտետը ոչնչացրել է, ժողովրդը
Ավելի ճիշտ կլինի ասել, որ այդ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են ոչնչացրել, ինքը ուղղակի օգտվել է դրանից։ Մի բան մոռանանք, այս երեք անձին դնենք մի կողմ, Քոչարյան, Սարգսյան, Փաշինյան, իրենք մեղավոր են, գիտենք իրենց մեղքը, ժողովուրդը շատ լավ գիտի, յուրաքանչյուրի մեղքի բաժինը պատասխանատվության չափը, պատմությունն էլ վաղը իրենց արարքների գնահատականը տալու է, մի բան իրենց եթե դնենք մի կողմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ինքը ինչ անելիք ունի վերջին հաշվով, իրանք չեն պետությունը, պետությունը մերն է, մենք ենք սերուներին պատասխան տալու են ամեն ինչ, որ մենք ունեցել ենք Քոչարյան, Սարգսյան, Նիկոլ Փաշինյան եւ այլն։ Գիտեք, հասարակությունը իրականում իր մտածելակերպը աղճատվում է այս տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ աղճատված կառավարիչների պատճառով։ Այսինքն այդ հարցը տենց հեշտ լուծվող հարց չի։ Մենք համբերատար զբաղվում ենք այս ամենի չէ բացահայտելով, բայց կներեք այսօր ում ձեռքն են հիմնական լրատվական ռեսուրսները եւ նաեւ փողը կուտակված ում ձեռքում են։ Ըստ էության իշխանության Եվ Քոչարյան, Սարգսյան, հա, այս մարդկանց ձեռն է այս ամեն ինչը։ Եվ նրանք բավականին լավ մեր ժողովրդին պահում են իրենց քարոզչական ազդեցության տիրույթներում։ Ոնց կարելի է սա հաղթահարել։ Կամաց-կամաց այս ամեն ինչը բացատրելով, ժողովրդը ինչ-որ պահի գալու է այս գիտակցության։ Այդ ճիրաներից դուրս է գալու, այդ երկու ճամբարի այդ կեղծ պայքարի իսկ իրականում համատեղ տիրապետման այդ ճիրաներից դուրս է գալու։ Ես վստահ եմ, որ ես է մեր գործը, մենք պետք է ամեն ինչ համբերատար բացատրենք եւ հույս ունենանք, որ ինչքան հնարավոր է շուտ օր առաջ ժողովրդը գիտակցի սա եւ այդ դեպքում միգուցե նորից 88-ի նոր 88-ի ոգին հնարավոր կլինի վերականգնել։ Շնորհակալություն։ Հասկանում եմ, հարգելի հեռուստադիտողներ, գալա եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մեր հյուրը հակ փոխնախագահ Լևոն Զուրաբյանը, շնորհակալ եմ նաեւ ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։